Հուլիսի 1-ից ուժի մեջ է մտնում կանխիկի շրջանառության կրճատման փաթեթը, որը նույնպես կարծում եմ մեր կարևորագույն բարեփոխումներից մեկն է, եւ ես կուզենայի որպեսի կենտրոնական բանկի նախագահ, պետեկամուտների կոմիտեի նախագահի տեղակալը եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը տեղեկացնեին, թե մենք ինչքանով ենք պատրաստ այդ անցմանը, խնդրեմ պարոն գրաս։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն հարցադրման համար։ Ինչպես նշեցիք, ուրեմն հուլիսի 1-ից անկանխիկ գործառնությունների մասին օրենքը մտնում է ուժի մեջ, ինչը ենթադրում է մեծ առումով 300 000 դրամը գերազանցող ձեռբերումների պարագայում անկանխիկ վճարումների կիրարկում, ինչպես նաև որոշակի ծառայությունների մասով 0-ից սկսած այդ տիպի ծառայությունների համար անկանխիկ վճարումների իրականացում։ Ստեղ մի քանի բան կուզեի շեշտադրել, որպեսզի մեր հայրենակիցների համար էլ ավելի պարզ լինի գործընթացը։ Մենք այս պահի դրությամբ կառավարության հետ համատեղ համաձայնության արդյունքում վճարային տերմինալներով վճարվող գումարները, եթե դրանք փոխանցվում են միանգամից ընկերության հաշվին, եւս այս պահի դրությամբ համարում ենք անկանխիկ գործառնություն։ Դրա վերաբերյալ ժամկետների վերանայման հետ կապված ավելալ կիրազեկենք։ Ներողություն, որ դեպքներ դա պանգանսը։ Դեպքերը օրինակով պատմեմ, այն անգամ, որ ՊԵԿ-ի գործընկերներին դիմել էին բժշկական կազմակերպություններից մեկը, կհիշեք, նամակով դիմել էին, որ ասում էին տերմինալներով վճարների համար մենք կանձում ենք 08 եւ այլն։ Մարդը կարող է գնալ բուժ հաստատություն, ու քանի որ բուժ հաստատություններում սահմանաչափը 0-ից է սկսվում, բուժ հաստատության մեջ արկա տերմինալով կանխիկով վճարել, բայց գումարը գնում է միանգամից բուժ հաստատության բանկային հաշվին։ Այդ դեպքում այդ տիպի գործարքները ևս համարում ենք անկանխիկ գործառնություններ այս փուլում։ Հետագայում, եթե հնարավորությունները տեսնենք ընդլայնվում են ու մարդիկ արդեն ընտելացել են անկանխիկ քարտային վճարումներին, այդ հարցը ևս կվերանայենք։ Հիմա ինչ վերաբերվում է պոստերմինալներին եւ մասնավորապես ՀԴՄ-ների վրա պոստերմինալների ֆունկցիոնալության ավելացման խնդիրներին, պիտի նշեմ, որ մեծ հաշվով հարցը լուծված է այս պարագայում, որովհետև բանկերը այս փուլում ծախսը վերցնում են իրենց վրա լիցենզիաների ձեռքբերման եւ այդ ՀԴՄ-ները ակտիվացնելու, որի արդյունքում նաեւ բանկերի հետ եկել ենք փոխհամաձայնության, որ հնարավորինս մինիմալ լինի այս փուլում տնտեսվարողների բեռը, որը պիտի տնտեսվարողները ստեղծան վճարեն այդ տիպի սարքերի սպասարկման դիմաց։ Օրինակ գյուղական վայրերի դեպքում, եթե շրջանառության ծավալը էական չլինի, տնտեսվարողը բանկին վճարելու է այդ տերմինալը սպասարկելու, ՀԴՄ-ն սպասարկելու համար վճարելու ամսական ընդամենը 1000 դրամ։ Երևանում բնականաբար ավելի բարձր։ Հիմա ամենագլխավոր խնդիրը այն է, որ մենք ունենք մոտարապես 50,000 ՀԴՄ-ներ, որոնք պոստերմինալի ակտիվացման ֆունկցիա պիտի անեն, ու դա մենք հնարավորինս արագ տեմպերով կիրականացնենք։ Գերխնդիրը, որը այսօր ունենք, այն է, որ ամեն բնակավայրում լինի գոնե մեկ, ենթադրենք, խանութ կամ տերմինալ, որը հնարավորություն կտա վճարել մարդուն անկանխիկ, որպեսզի օգտվի նաև պարոն Կրչանյանից բերած այդ քեշբեքի մեխանիզմից, այսինքն գերնպատակը հետ է, որ մինչև հուլիսի 1 դա հասցնենք ու ընդհանուր արդեն կսկսենք ընդլայնվելը։ Կարևոր մեսիջը նաև, որ մենք բոլորս հիմա երևի հանրությանը պիտի տանք, որ անկանխիկ թե կանխիկ վճարումների դեպքում ապրանքների գինը տնտեսվարողի կողմից պիտի նույնը լինի։ Տնտեսվարողը չի կարող դիսկրիմինացնել մարդուն, եթե մարդը վճարում է կանխիկ կամ անկանխիկ, առավել ևս անկանխիկ եղանակով։ Երևի թե խոշոր հաշվով այսքանը, ընդհանրապես շատ մեծ ռեֆորմ է, ու մեր ակնկալիքը այն է, որ ոչ թե միայն ակնկալիքը, այլ նաև ունենք գործարկման մեխանիզմներ, որովհետև կենտրոնական բանկի խորհուրդը կարող է որոշումներ կայացնել նաև սակագների վերաբերյալ։ Մենք բանկերի հետ պայմանավորվել ենք, որ 6 ամսյա մոնիտորինգի ենք ենթարկելու անընդհատ ծավալները, ու ծավալներից կախված, եթե անկանխիկի ծավալները մեծացան ու մենք տեսանք, որ այդտեղ բանկային համակարգը շահում է, իրենք պիտի սակագին իջացնեն։ Շատ լավ։ Պարոն Սմբացյան, ինչ ունեք ավելացնելու։ Շնորհակալություն մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, մեր համակարգը նույնպես ամբողջությամբ պատրաստ է փոփոխությանը եւ այս ընթացքում բավականին շատ կոմունիկացրել ենք հարկ վճարողների հետ տվյալ հարցը, փորձել ենք պատասխանել իրենց։ Մի քիչ բարձր, հա, խոսեք, ասում եմ։ Փորձել ենք պատասխանել տնտեսվարող սուբյեկտների բոլոր հուզող հարցերին։ Վերջին էական հարցը, որը կենտրոնական բանկի
ջանքերի շնորհիվ լուծվել է, դա MF տեսակի առաջին սերնդի ՀԴՄ-ների վրա post terminali տեղադրման հարցներ, որը այս պահին ամբողջությամբ լուծված էր, ու դա շատ կարևոր է, որովհետև տվյալ պահին շուշ 18000 ՀԴՄ կար, որ հենց այդ տեսակից էր։ Տվյալ պարագայում մեծ արգո պարոն վարչապետ մնում է, որ հարկ վճարողները մինչև սահմանվա ժամկետը դիմեն առևտրային բանկեր, և ձեռբերեն կամ post terminal կամ ակտիվացնեն ՀԴՄ իրենց սարքերի վրա post terminal ֆունկցիան։ Նշեմ այս մասով ավելին, մենք հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային համակարգում մեր բազայում արդեն ունենք լրիվ պատրաստ ծրագրավորված համապատասխան մոդուլ, որի միջոցով տնտեսվարողները շատ քիչ ժամանակ անց կկարողանան էլեկտրոնային դիմում ներկայացնել post terminal-ները ակտիվացնելու համար, որը որ մենք կփոխանցենք համապատասխան առևտրային բանկերին, և այդ ամեն ինչը թվային տարբերակով տեղի կունենա։ Այս պահին ընդամենը մի քանի տեխնիկական հարց է մնացել առևտրային բանկերի հետ դիմումի ձևի հետ կապված, և այն ամբողջությամբ հասանելի կլինի բոլոր հարկ վճարողների համար։ Շատ լավ։